Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ 75-ամյա տիկին Վալյայի կյանքը փոխվեց տարիներ առաջ, երբ որդին Կարենը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն և Վալյան գնաց որդու հետևից ու հետ բերեց նրան, բայց արդեն առկա առողջական լուրջ խնդիրներով։ Հայոյում է անընդհատ հայոյանքներով, կողքի հարևանները բողոքվում են, զանգում են միլիցիա։ Արտիկ քաղաքում այսօր տիկին Վալյան միայնակ է հոգտանում 45 տարեկան տղայի մասին, սակայն նույն տանիքի տակ ապրելը ամեն օր ավելի վտանգավոր է դառնում հենց տիկին Վալյայի համար։ Կարենի առողջական խնդիրների միայնակ կնոջ որդուն առողջացնելու բոլոր տարբերակների և առկա վտանգների մասին այսօր երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Վտանգված գոյություն կիսաբաց լուսամուտներից ներս։ 75-ամյա կինը իրեն վտանգված է զգում, տիկին Վալյան է այսօր մեր տաղավարում, բարի երեկո։ Երբ է սկսվել տիկին Վալյան այս վիճակը։ Այս վիճակով ինքը գտնվում է արդեն 15-ից ավել տարիներ։ Ինչպես է սկսվել դա։ Մենք Գյումրիից ենք, երկրաշարժից մենք տեղափոխվեցինք քաղաք Արտիկ, այնտեղ էինք ապրում, երբ Կարենը գնաց զորացրվեց բանակ։ Բանակից հետո երբ վերադարձավ, ինչ-որ տարօրինակություններ տեսա ես իր մեջ։ Ինչ տեսակ էին այդ տարօրինակությունները։ Այդ տեսակի, որ այնտեղ ինքը Լաչինում է ծառայել, Լաչինի միջանցքում, որ եկավ այնտեղից, ես ինչ-որ տարօրինակություններ, արդեն ինքը հակում ուներ ալկոհոլի։ Չգիտեմ այնտեղ ինչը, որտեղ է եւ ինչ այդ մարդու իմ տղայի մոտ ես նկատեցի տարօրինակություններ։ Դա որ թվականներն էր։ Դա 94-95 թվականներն էր։ 93 թիվը։ 92 թվին ինքը գնացել է բանակ, բանակում է ծառայել։ Սա այն ծանր տարիներն էր։ Ծանր տարիներն էր, այո։ Եվ ոնց հասկանում եմ, տարիների ընթացքում միայն իրավիճակը ավելի սրվեց։ Ինքը որ եկավ, ես այդ ժամանակ որ նկատեցի, հետո ասի տղայա էլի երևի ուզում է ինչ-որ մի բանով զբաղվի, եղբայրս ապրում էր Պրիմորիայի Վլադիվաստոկ քաղաքում, գործարար տղա էր, երկրաշարժից մենք կորցրեցինք ամեն ինչ, տուն, ապրուստ, համարյա ես կորցրի իմ ամուսնուն, երկրաշարժից հետո կորցրեցի իմ առողջությունը։ Ուղարկել եք եղբոր մոտ տղային, որպեսզի աշխատի։ Հա, ասես կգնամ քերու մոտ, կաշխատեմ, արդա գնա աշխատանքի, ասի կգնա երևի քերին նորմալ զարգացած մարդ տալը, դուք որոշեցիք անել պարզապես տեղափոխություն անելով, շրջապատը փոխելով։ Ինքը իրան ուղարկեցինք այնտեղ, գնաց, քուրը ամուսնացած էր արդեն, այնտեղ էր ապրում, եղբայրներս այնտեղ էին, երկու եղբայրս։ Մենք ես ի վիճակի չէի, որովհետև արդեն ունեի խնդիրներ, կոնկ ազդրային հոդի, օպերացված վիճակ, ես չէի կարողանում, երկու հենակներով էի քայլում այդ ժամանակ։ Իսկ դուք խնամքի կարիք ունեիք։ Ես ինքս հիմա էլ ունեմ շատ մեծ խնամքի կարիք։ Բայց մենք տեսնում ենք ձեր որդին ինչպես է ձեզ վերաբերում, ինչպես ստացվեց, որ դուք քայլ անելուց հետո ստիպված եք լինում գնալ տղային բերելու, այդ ինչ աստիճան է լարում իրավիճակը Ռուսաստանում։ Այնտեղից ինձ զանգարեցին, որ Կարենը իրան լավ չի պահում, արդեն ոստիկանության հսկողության տակ է, ինքը ընկել է շրջապատ, տուն չի գալիս, զբաղվում է ինչ-որ ալկոհոլի ազդեցության տակ է միշտ գտնվել, չի ենթարկվել օրենքներին, դե քերին այնտեղ անունով տղա եղե, այդ անվան տակ ինքը սկսեց ավելի վատ ճանապարհ բռնել, տուն չէր գալիս, հարբում էր, այդ գողություններ էին կատարվում, ինքը չէր կողանում, իրանք այդ գողացված ապրանքը տալիս էին, տանում ծախում էր հայերի վրա, այդ հայերի գումարը վերցնում, տանում էր, այնտեղ օգտագործում էին։ Դուք խոսքի այս ձևավոր չափը, որ ընտրել եք, դա նկատի ունեք, որ օգտագործում էին ձեր տղայի որոշակի վիճակը, հա՞։ Օգտագործում էին որոշակի վիճակը, հետո ինքը 6 տարի սպորտով է պարապել, բացյոտ տղա էր, ուժեղ տղա էր,
ինքը չեմ ասում, որ ինքը ինչ որ տեղ իծնե կամ ասենք այդ ընտասկում նախքան բանակ էլ տալը մի հատ հոյակապ տղա եղե։ Եկեք տեսնենք, թե ինչպեսին տեսավ մեր նկարող խումբը Կարենին տանը արտիկում։ Ալը, ալակ կենը, մարի։ Ալ նստի, մաջը։ Մայ մամա դա։ Ով։ Ան, մորը սիրում ես։ Հարց կուտամ քեզի։ Սայլ մար, կար մեր չսիրի։ Հեպը մորը դն չի քվուր կուտաս։ Լավ կերե, մորդե վենար չար չկա։ Մորը քվուր կուտամ։ Հա։ Մենակ դու չէ։ Ինչ կուզես։ Հեպը մորը դն չի կխպես, հրեիս կծես։ Լավ կենե։ Հա լավ իրա։ Սիշ գործուն է Հայաստան։ Հեպի ինչ։ Մեր եմ սիրե, էլ եմ Հայաստան։ Բայց ընդեղից քեզի Աստեղ ուրից հանի բերի քեզ իստեղ։ Այստեղ հանի բերի, դու հանի բերի։ Հա, ես հանի բերի։ Ես եկա փրկի քեզի բերի իստեղ։ Մերս է չպեն ես։ Բայց ուրից բերի, դու էդի գսա։ Է, հա, բանդերից։ Ահա, ռեսուրսեցի։ Լավ է, լավ, մաջան։ Դա խոսա է դու այլ, այսինքն խոսա։ Մեծ քնի։ Իմար բանեն խոսաս, առած գիտենալ կխոսա։ Բայց էդի գիտես, հա, ընկերսի։ Ես չեմ ուզում, որ դու այդ մարդկանց հետ, այդ տեսակ մարդկանց հետ։ Դու հենց այդ տեսակ մարդկանց հետ կշփվիմ, որ գործերն աշխատին կապրինք։ Հիմար խոսքը։ Որ աղջիկը գղրգե, դու ինչ կմտածես, տղես։ Չէ, իրանք իրանք կյանք ունին, ես որինչ էլ տամ, որինչ շփվին, չէ մեր տա։ Ես ծնով եղել եմ տղա, կես տամ էլի աշխատիմ, էլի կստեղծեմ, մենակ չվատնեք, դուք վատնեցիք սա։ Երկու հարց։ Որտեղից եք բերել նրան, այսինքն անընդհատ որ ասում էր բանտից բանտից, ինչի համար է կալանավորված եղել այդ գողությունների։ Տղաների հետ, որ ինքը ընկերություն էր անում այնտեղ, այդ շրջապատում, նրանց բռնեցին գողության մեջ։ Հետո երբ հարցաքննության ժամանակ Կարենի անունը տվեցին, Կարենի նեգան տարը։ Իսկ այդ ինչ գումարներ է աշխատում ու ինչ ձև, որ մի հատ էլ խոսում է, որ դուք վատնում եք իր գումարները։ Ոչ մի գումար էլ չի աշխատել, ինքը հորինում է, ինքը ուզում ասի, որ ես ընդեղ աշխատել եմ, իմ փողերս քեզ են ուղարկե, դու կերել ես, ու ես չեմ ուզում նորից վերաբրեմ այդ իրաբարերը։ Ներողություն ձեր, մի գուցե, այո, ֆանտազիան պաշտպանական արկա էր ձեր տղայի վարքի մեջ, բայց դուք ամեն օր եք նման վարքով նրան դիմում, այսինքն սադրելով, բերելով ձեր դաշտ, որտեվ մոտեցումը բացարձակ Կարենի մոտ արկա խնդրին չէր համապատասխանում։ Նման սադրիչ վարք Կարենի դեպքում ուղղակի հակացուցված է։ Նա մանավանդ, որ այստեղ կա ցուցում եւ հոգեբուժի վերահսկողություն եւ հոգեբանի աշխատանք փորձակնության արդյունքում։ Եթե կա նման ցուցում, արդյոք Կարենը պիտի ապրի այդ տանը։ Կարենը կարող է ապրել այդ տանը, բայց համապատասխան բուժումը ստանալով, այսինքն ամենօրյա դեղորայքային բուժում եւ կլինիկական թերապիաներ։ Ինքը այնտեղ Յուզբաշյան Շուշանիկ հոգեբուժ է։ Գրանցված է իր մոտ արդեն 7 տարի։ Նույնիսկ ավել։ Դեղերը չի ստանում ինքը, տալիս է, բայց անընդհատ հարպած վիճակում ասում է, ես վախենում եմ, որ այդ դեղերը ընտունի։ Հետո ինքը անընդհատ խմում է, նախ այդ դեղերը չի ազդում։ Դուժել ալկոհոլամոլությունը, այսինքն նարկոդիսպանսերից պետք է գա ինքը այստեղ։ Ինչքան է խմում, որ ասում եք խմում։ Շատ է խմում։ Ինքը սոված փորին կարող է 2-3 լիտր օղի խմել, այն էլ գիդրազինի տեսակի օղի։ Այն չիկուշկեկը որ կան է, շատ դժվար օղի է այդ օղի։ Թունավորում է իրան։ Այսինքն լրիվ է ուզում իրեն մորանալ։ Հա, այդ ժամանակ ինքը դառնել է մտել։ Ոչ ավեկը adekvat կարող է եւ ինձ սպանի, չի ճանաչում արդեն, թե ես մայրն եմ, դեմ եմ կանգնած կամ հարեւան եմ։ Այս իրավիճակը ալկոհոլի ազդեցության տակ է, թե ոչ։ Չէ, ոչ։ Ոչ, բայց ալկոհոլի ազդեցության տակ եթե ավելի վտանգավոր է, իսկ դրանից հետո ինքը արդեն եթե խմիչքի կարիքը զգում է, ես զգում եմ, որ ինքը արդեն ուզում է խմել ու չի ստացվում, այդ ժամանակ իրամոտ առաջ է գալիս ինչ որ նոպայատիպի հայանքներով, ասենք ինձի հրելով, խպելով։ Հա, ասում եմ, հետո երբ որ գիտակցում է, ներողություն խնդրում է, փորձում է։ Ոչ մի դեպքում նա չգիտի ինչ բան է ներողություն։ Եկեք եւս մեկ անգամ տեղափոխվենք ընտանիքի տուն, արթիկ։
Ես է իրավիճակը, ան ընդեղ ինքն է քնում, այստեղ էլ ես եմ քնում, գիշերը զարթնում է, խարպած գալիս է, նույնիսկ հարձակվում է, ես հազի մի կերպ գիշերով ինձի դուրս եմ գցում, գնում պատես դենք անեմ կանգնում, ենք անեմ նստում, մինչև մտածում եմ գոնե քնի, ես կամ հանգստանամ, եսի իր տեղաշորն է, որտեղ ինքը քնում է, մենակ դիք երեք, տեսնում ստեղ կա, այ այս տեսակ խմիշկ է խմում ինքը, ստեղ սաղ շիշ է, ա, որը ծուստան, որն է թապում է, չորսինք հատ կաստեղ, իրազի բիներն է, Ներեք, մի բան ձեզ հարցնեմ, այդ դուք տեսեք, նշում եք նաև, որ բռնության մասին, նշում եք նաև արդ երկում տեղի ունեցող հակաիրավական հարակների մասին, որովից դուք փորձել եք ձեր տղային դուրս բերել։ Նայ ուզում եմ հասկանամ, այդ ամբողջ ընթացքում բացի արդ երկում, որ իրավապահ մարմինների ըստ էության ոնց հասկացան այն հսկողության տակ եղել, Հայաստանում նույնպես այդ վիճակն եղել, այսինքն երբևիցե ահազանգել եք ոստիկանություն, իրավապահ մարմիններ, որովհետև դուք ինքներդ դուք սպասում եք։ Այո, այո, ես չեմ զանգել, հարևաններն են զանգել, որովհետև պատկից հարևան ունեմ, իրանք անչափահաս աղջիկներ ունին դպրոցական տարիքների, ինքը հայոյում էր շատ այլանդակ բարերով, ես չեմ դաժե, պատկերացնում, որ նման հայոյան կարելի։ Իսկ ընթացքը ինչ է եղել, ինչ են արել, գործ արուցվել է, չի արուցվել։ Այդ ընթացքում ոստիկանությունը եկել է, տարել է իրան, մի գիշեր պահել է, եթե չի ստացվի, նորից բացեն թողել, նորից եկել շարունակել է իր կռիվը։ Իսկ ոստիկանների մոտ կասկած չի առաջացել իր հոգեկան առողջության հետ կապված։ Այո, դրա համար էլ ասում են, եթե ինքը հոգեկան խնդիրներ չունենա, մենք իրանք դատենք։ Լավ, այդ դեպքում, եթե իրանք ասում են, եթե հոգեկան խնդիրներ չունենա։ Այսինքն, եթե հոգեկան խնդիրներ չունի, եթե հոգեկան խնդիրներ ունի եւ ոստիկանությունը իրավունք չունի նրան բռնադատելու, Հնդակարակը ոստիկանության միջոցով է տեղավորվում, համապատասխան հաստատությունում է տազոտություն ասկ։ Ոստիկանությունն է տարել իրան միշտ, նոր մարաշ, ես վերջերս էլ ինքը նուբարաշեն։ Իսկ ինչպես է դուրս գալիս։ Ինքը դուրս է գալիս 20 օր ընդեղ ինչ որ պահում են, ես չգիտեմ։ Մենք դա գիտենք, դա այդպես է, այդ 21 օրն է։ Այո, 21 օրն է եւ մինչեւ այդ 21 օրը անդադար տանում են, հետո մի քանի օրից դուրս են գրում, նորից անձը գնում է։ Դրա համար մենք դուրս են գրել, բայց հենց չլրացած այդ 21 օրը թեգուս, բայց հիմա ասում եմ։ Հարցը ուրիշ բանում է, ախր 72 ժամվա ընթացքում պետք է տվյալ բուժ հաստատությունը դիմի դատարան։ Այո։ Հարկադիր բուժում անցկացնելու համար, բայց կա երկրորդ ճանապարհը, անգործունակ ճանաչելու ճանապարհը կամ սահմանափակ գործունակ ճանաչելու ճանապարհը, որ ասեմ ինչի համար, որովհետև դա երկու խնդիր է լուծում, մեկ, արդեն դուք եք ո խնամակալը, ով որ նշանակվեց նաև որոշելու իր հետ կապված բոլոր գործողությունները, եւ երկրորդ տարբերակը, եթե Աստված մի հար ասեմ մի դեպ պատահի, որը գույքային վնասի կամ այլ հետևանքներ առաջացրել, պատասխան է տալու այն անձը, ով գիտեր իր անգործունակության վերաբերյալ, բայց համապատասխան միջոցներ չի ձեռնարկել համապատասխան դատական ակտ ստանալու։ Լավ, ինչու է այս վիճակը, ի վերջո բոլորն են տուժում, ծեր մայրը, որ ունի հնաշարժողական խնդիրներ, անդադար հայոյանքի ու ծեծի մեջ է առնվազն, հարևաններ, որոնք բողոքում են, որովհետև չգիտեմ, մեզանից ով պատրաստ կլինի այս իրավիճակում ապրել, եւ ամենակարևորը, պաշտպանված չէ առողջական խնդիրներ ունեցող տղամարդը, որին պետք է աջակցություն ցույց տալ, որովհետև նա չի գիտակցում դրա մասին։ Անկամ այստեղ հարկադիր բուժումը շատ հնարավոր է արդյունք չտա, այսպես թե այնպես հակացում ծանր ֆիզիկական եւ նյարդօքեական լարվածություն պահանջող աշխատանքը տրված է, այսինքն ձեր տղային հակացուցված է ծանր աշխատանքներ, ես մտածում եմ երկար արևի տակ կանգնել, ինչը գրգռի չէ հանդիսանում, բայց անարդյունավետ է եւ այս դաշտը շատ վատ վիճակում է։ Վտանգված գոյությունից ներս ապրում է 75 ամյատիկին Վալյան եւ նրա որդին, քիչ անց մենք կծանոթանանք նրա հետ։
վտանգված գոյություն արդիքում 75-ամյա տիկին Վալյան պայքարում է որդու հետ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք տաղավար, հիշեցնելով, որ մեր բոլոր թողարկումները կարող եք դիտել միայն պաշտոնական կայքում։ Մասնակցեք քննարկումներին, թողեք ձեր մեկնաբանությունները, առաջարկները և կատարեք առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, կիսաբաց լուսամուտներ.com։ Եվս մեկ տեսանյութ եկեք դիտենք Արթիկից, այսպիսին էր իրավիճակը, երբ մենք տիկին Վալյանց տանն էինք։ Թող չեմ տունեն, ես այդ տեղեն չեմ, որ ինձ տունեն, կամ չեմ տունեն, ես եկուս ոտը ձերսացապիլյատը պարակաչխատիմ, ինչի, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացությունից ես պետք է հրաժարվեմ 12 տարի ապրել եմ Հայաստանում, քեզ ինչ, մուսուլման, դու ինչ կերոն ինձ երկուտաս, քաղաքացությունը ուր, կերոնը ուր, դու չեք հասկանալու։ Մենձ ձեմ արդիկ եք տարային, չկա ապրելու, հանարավորություն, այդ վազմորսին է տու։ Ենձ էտ կրին էտ մի էր այստան։ Մեղ կես պերոս թե սխալվար եկար Հայաստանը ձել հետ պերիս ես։ Բայց ինչի համար բերիսի Հայաստան։ Ես ինտեղ քանի վիզի չենք կդրե։ Ես ստեղ չեմ մնա, ես կհրաժարվեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, չեմ ուզե Հայաստան ապրի, իմ իրավունք սենդիք, կանալիս պեսը, քեզ ինչ, ինչ մատկացանուները կուտաս, են չի կուտաս, հովեսը կուտաս։ Իրա շրջապատ էդ է, ես չեմ ուզում դորից կդրեմ իրան, հեկուս մյուսոր էդի կլխին կյալակ կպեր է։ Դոդի քեզ ինչ։ Պաստորեն հիմնական կռիվը Հայաստանից կրկին Ռուսաստան գնալն է, ոնց հասկանում ենք։ Ես մի փոքր այլ տոնել եմ նկատում, պարոն Մուրադյան, մայրիկը բոլոր դեպքերում շատ է բորբոքում, երկրորդ տեսանյութն ենք, չէ, տեսնում։ Ախր տիկին Վալյա, դուք տեսնում եք, չէ, ինչ վիճակ, այսինքն ամեն խոսքը կրակ է, որպեսզի նա ավելի բոցավառվի։ Այնտեղ որ նկարահանում էին, ես չէի կարողանում լրիվ բացադրել, իրան հարցեր եմ տվել, որ այդ նկարողը տեսնի ինչ իրավիճակում է։ Այսինքն դուք պատրաստ եք ամեն վարկյան իրեն հրահրելու։ Իմ տղան ինչի կարիք ունի, կամ ոչ մի բան չես հասկանում իր ասածից, ոչ մի լավ բան։ Ոչ մի լավ բան չի։ Իսկ խոսքերը կապակցված են, նա մշտապես սա է կրկնում։ Դրանից վատ։ Չէ, հայրենիքների մասին չէ խոսքը, նրա ցանկությունների, պահանջների մասին է խոսքը, որ նա ուզում է մեկնել վերադառնալ Ռուսաստանի Դաշնություն, թե ամեն անգամ մի ուրիշ պատճառ է։ Հրաժան, ինքը Ռուսաստան չի կարող մնալ, չի կարող ընդեղ ապրել։ Կարող է, չի կարողի, հարցը չէ։ Իրան չեն ընդունում ոչ շրջապատը, ոչ բարեկամը, ոչ քույրը, ոչ եղբայրը։ Բայց այս դեպքում դուք ինչպես եք նրան բերել։ Ես ուզում եմ հասկանալ, ինքը չափահաս եւ ոնց հասկացած չունենք անգործունակության հետ կապված որևէ ակտ։ Ես կարող եմ գնամ իմ աղջկաս հետ ապրեմ։ Այնտեղ։ Չէ, տեսեք, հարցը այլ տեղ է։ Ես ասում եմ, նրան ինչպես է կարողացել նրանք Ռուսաստանի Դաշնությունում բերել Հայաստան, քանզի նա հանդիսանում է չափազանց քաղաքացի եւ իր կամոք է նա որոշում, արդյոք գալ թե չգալ։ Ոնց եք բերել, համոզելով։ Էսպես է բերեցի իրան, երբ որ դադարանից իրան արդեն ազատ արձակեցին, ես առավոտ կանող գնում նստում էի դադավորի այդ նստավայրում։ Հենց ինքը ներս էր մտնում, մի հատ շատ լավ հոյակապ ռուսկին էր, խոսում էինք, մի քիչ գիտեի ռուսերեն, իր հետ զրուցում էի Կարենի մասին, ասում էր, եթե դու իրան ստեղի չտանես, իրան կսպանեն ձեր տղային։ Անձամբ ձեզ դատավորն էր այդպես ասում։ Դատավորն այդպես ասել, որովհետև ինքն էլ այնտեղ ներկա եղել, հա, հետո որ դադի ժամանակ փաստաբան վերցրի, ես այնտեղ ահռելի գումարներ էին ուզում, ես չգիտեմ, այդիկ իմ եղբայրը օգնեց ինձի, ես վերցրի փաստաբան, այնտեղից մի կերպ իրան, ես խոստացա դատավորին, որ ես իրան կտանեմ Հայաստան։ Եվ այստեղ է նաև տիկին Վալյայի որդին Կարենը, եկեք լսենք նրան ևս, դիմավորենք։ Բարի երեկո Կարեն ջան։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ։ Ինչն է խնդիրը, ինչից եք բորբոքված։ Չէի ուզում մնալ Հայաստան։ Ու հասկացանք, ուզում եք գնալ Ռուսաստանի Դաշնություն։ Ինչ կա այնտեղ, որ ավելի հետաքրքիր է ձեզ ձգողը։ Այդ կորս կա աշխատանքա, բացի դուրից էլ նորմալ ու Ռուսիա։ Ինչ եք աշխատել այնտեղ։ Շինարարություն։ Ահա, բայց որոշակի խնդիրների մեջ եք, հա, ոնց որ հասկացան։ Այստեղ, հա։ Այնտեղ էլ։ Չէ, այնտեղ դքան չէ։ Իսկ ինչ գողություն, ինչ հերոյ եմ այսպես բաներից։ Չի եղել ոչ մի նման բան։ Իսկ այստեղ ինչ խնդիրներ են։ Այստեղ էլ եկանք, այստեղ
դունիզ աշտո դադին էլի։ Կհասկանա։ Անօրինական։ Ինչպես։ Անօրինական դադին։ Ստեղ են դատել ձեզ Հայաստանում։ Այստեղ էլ։ Պաստորեն դրանից դրթված եք դուք ուզում գնաք Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ այնտեղ ավելի հարմար է։ Հա։ Կարին ջան, ամենտեղ են դատել, ամենտեղ են դատել։ Ոչ կարին։ Հիմա տարբերություն որտեղ է։ Տարբերությունն է, որ այնտեղ կմնաս աշխատի, աշխատանք կա, կյանքդ այնտեղ ստեղծես, դենես, այնես, այստեղ չկա։ Այսինքն իրականում աշխատանքի խնդիրն է, դատելու, մատելու խնդիրը չի, էլի աշխատանքի։ Ինչի։ Ինչի։ Մի օր էս աշխատիմ ստեղ խոսքիս ենք օրինական նորմալն ենք, սյակի, էլ մեկ է։ Կարեն ջան, ինչի ընտանիք չեք կազմել։ Չկա սիրը։ Չեք ուզել պարզապես։ Իսկ ասում են բավական հաճախ ալկոհոլ եք օգտագործում, այդ ճիշտ է։ Հա, հաճախ, բայց դե ինչ, մեր է։ Այսինքն չափի մեջ։ Ում համար չափ։ Դուք եք որոշել չափը։ Հա։ Ինչքան եք խմում։ Մե 100 գրամ։ Օրը։ Չէ, մե 3 օրը։ Ահա։ Ու կերնի մեր 200 գրամ, ոչ շատ։ Մայրիկի հետ վեճը հաճախ են լինում։ Շատ քիչ, բայց դե կերնի։ Պատճառը ո՞րն է։ Որա թողի Ռուսաստանից է գալ, էլ չի ուզի գալ։ Ահա։ Մայրիկը որ դες համոզել է վերել է այստեղ։ Հա, սա բարեշտանք Հայաստանս, հա, նայեք ու եկա ու էս չկրծալ է դեշտա։ Ռուսաստանում դες սպասողներ կան, Կարեն։ Չէ։ Կարեն ջան, իսկ կկիսվեք մեզ հետ, ինչպես զերծ մնալ անարդարություններից։ Օրինակ դուք մեծ փորձ ունեք, անընդհատ հանդիպում եք անարդարությունների։ Մարտիկ մի անգամ ըղավ Ռուսաստանից էս եկա։ Ու ունգերս էր։ Ցարսկի Իվոնի մեծն է մահացել է, չկա ինքը։ 2009 թիվն էր։ Հա, եկա, տեսանք, բան, սա փողի քիչ կարիք ունի, ու տվեց այդ մարդուն, փող գնաց մեր լավ խանութ, խմիչք էր վերցրել, տարել էր ստեղը, ու ստեղսպես, ու սունկեկով, գեշտա տան դեմը կգնի։ Ճարտի գսաղը չշել են, սա մտնի դոշի մեջը։ Հեսը մի ամի տունն է ստաց։ Տարել են հիվանդանոց, ինչ են դերը, եկան ինձի կանչին, հելա գնացի։ Քնիչը դերել է, առանց հարցու պատասխանի, գերեգը մեջը, թե դեպքի ինչ եղե։ Ոնց էլ համոզես կարող չէ, ես էլ ինչ բան չի դե։ Սա դեպքը սպես եղե, տագը ստորագրի, որ կարտացել ես այդ մարդու, գրած ցուցմունքը։ Ոնց մի ամից ստորագրեց, ինչ խոսա, դիկ առաջի ցուցմունք։ Վարան օգնեկավ տարան ինձի կարոջի կաղուտ։ Դա դերեցին, ասեմ, ես չեմ եղել համար դե տեղեն էլ եկավ սա, ինքը չի եղել։ Էլ ինչ։ Հիմա այդ ամեն ինչ մեջ ի՞նչն էր սխալ, որ դու կարեցիք։ Դու ինքը առաջի ցուցմունքը կազմեցի, ինձ խաբեցավ։ Որ չկարտացիք ցուցմունքը։ Կարտացել եմ։ Ես էլ տաշիրան ասեցի, առաջի ցուցմունք ես դուսիք սարքե։ Ո՞ր է այդ մարդու ստորագրությունը։ Հա, ի՞նչ կխոսիս, մենք պես բան չենք ենեն ու 100 ձևին դե խոսած, որն է որից հետո։ Այսինքն այդ դեպքերից հետո դուք էլ ոչ մի պատուհասների մեջ չեք ընկել։ Էլ չեմ ես եղել, դարել այնտեղ, այդ դիգե դատի ժամանակ այդ տեղն էլ եկավ, ծավ թե ես այդտեղ ընկել եմ։ Քանի չնել ցույց տվավ, առաջի ցուսմուկ օր ինքը գերել էր, դադա որին եք ասեմ թե այդ մարդը գերել է իր ցերագերի տակը, բեռնե ստորագրել եմ, ինձ խապել է։ Էլ փսյո, էլ արդեն ուշ էր։ Դադա որն է առաջի ցուսմուկով դադեց, ես եկանացի դա։ Կարեն ջան, դուք անհանգստացում եք, ասում են նաև ձեր հարևաններին։ Ինչի են բողոքում հարևանները։ Այնտեղ ինքը իրան ցեբե են տարել։ Որտե՞ղ հելոկել եմ, այս ցեբեն քուի քերքիտ բանը։ Բան, ինչ է։ Բարձր կխոսեմ տունը, pedagogan տունես, ենք բարձր կխոսեմ, լսուկը այդ էլի։ Միայն դա է։ Հա։ Եկեք օրինակ միասին լսենք, փորձենք հասկանալ ինչքանով են տեղին կամ անտեղին հարևանները բողոքում ձեզանից, լավ։ Հարևանները, ես չգիտեմ, բայց այդ չեն է բողոքը, մի անգամ թաղի տեսություն ինք, հա զուտ կուկա։ Սիգսպես, սիգսպես, մի անգամ էլ եղավ, ցից քելել չգաս բաբշե։ Լավ, եկեք լսենք հարևաններից մեկին։ Իրանք շատ լավ, երկու ախպերին, շատ լավ տղեկին։ Ինչ որ գնաց Ռուսաստան, դարավ եկավ, իդի չգիտեմ, չէ, Ռուսաստանի կյանքը մենք տեսել ենք, քիչ լավ է կյանք չէ, ես չգիտեմ։ Ինքը սկսեց գերազանցիկ շատ լավ տղա էր, եւ ինքը բանկը նվագեց, ինքը լավ երկել գիտեր, իոնիկա, բաներ, շատ խելացի տղա էին, ինչ որ դասարանում գերազանցի եղել։ Բայց պատճառն ինչ եղել, ինքը գնա Ռուսաստանից եկել, նպես եղել։ Բայց եկել էր տեղ մեկ անգամ, խմես, նպես եղավ։ Ինքը լավ հայրը ունեցի, մայրն էլ էր մեղք, որ մայրը պես բան գտան, էր անդատ խմի, ինչ գնի,
հեղավոր ուղղի դառնակը բան։ Քյուփը դուն է գնել քյուփուր։ Այն չի հազար, արդեն խմած, բայց այդ ժամանակ ինքը շատ ընտիր տղա է։ Որը ռոբեին է մոտենասինան ընտիր տղա է։ Մարսկանց վնաս չի տա։ Ոչ էլ վնաս կտա, ոչ էլ քեզ վնաս կտա։ Մենակ խմել է։ Եթե ինքը խմել է թարգին, լավ ընտիր տղա կա։ Ինչ եք խմում բա Կարեն ջան։ Թողում է ես էլ քամենք սաղը քամենք ու ես այդպես հա գիտագից տեղա եմ ինչ եմ ասեմ քամենք մեզ համակապ վրա կեն Կարեն ջան այ որ դուք աշխատանք չունեք այդ խմիչքի փողը որտե՞ղ ո՞վ սավ չունի դուք նոր ասեցիք ասեք հա ասեք Արյանի աշխատանք չկա ասենք ստեղ ինչ ես աշխատում ասեք մեր 5 մանեթ 6 մանեթ Կարեն ջան հենց դրա համար եմ հարցնում եթե աշխատանքը քիչ է փողը քիչ է խմիչքի փողը որտեղից Իսկ դուք աշխատեն քրեմեք այդ քրեմիչքը։ Ինչ եք աշխատում, Կարեն։ Այդ քրեմիչքը 100 դոլար չի։ Կարեն ջան, մի բան եմ ես հարցնեմ։ Ոնց հասկացա ձեր խոսակցականի մեջ շատ է այդ ուշունց կոչվածը։ Միգուցե դա եկել է հենց արտ երկրից, այսինքն Ռուսաստանից, որովհետև ես կարծում եմ շատ դեպքերում այդ հարաբերությունը դա օգտագործում է, ոնց որ թե իրանսպես դա նորմալ է դիտվում։ Այդտեղից է եկել, որովհետև դուք այտենց ժպտում ուրախանում եք, մեկ էլ հանգած Հա, ինչի՞ չէ, 15-16 տարի էլ ընդեղ եմ ապրել, ինչ։ Բայց տեսեք, նայեք, համ 16 տարի ընդեղ եք հայոյել, հիմա էլ եկել եք այստեղ հայոյել ու Կարեն։ Հիմա քանի որ հայոյել եմ։ Հա, մի հայոյել եք, այդ ինչ ենք հայոյել, դուն տուն հայոյանք չեղնի որա։ Ես խոսքպես չեմ հայոյ ես, իսկ գիտեմ ինչ որը որից է դու։ Ձեր մայրիկին հայոյում եք։ Դա չէ, հա։ Չէ։ Կարեն ջան, բայց ձեր այն հարևան տատիկը ինչքան լավ նկարագրեց։ Դուք փաստորեն երաշտական մարդ եք։ Ես անել լավ նկարագրել։ Հենց այդ է, վստահ եմ, այսինքն դուք նաև երաշտության մարդ եք։ Հա։ Երբ անից չեք երկել կամ նվագել։ Դա ես երկիտ չեմ։ Դե լավ նվագել։ Նվագել լավ նվագեմ։ Լավ կն երբ եք վերջի անգամ նվագել։ Ես իշ գինեմ չեմ։ Այ դես այն բաց թողումը այդտեղ է, որ եթե նույնիսկ խմում ես, եթե նույնիսկ հայհոյում ես, ուրեմն դա մի լավ բանի պակասից է։ Տվյալ դեպքում քոնը նվագելն է։ Իսկ դու քո շինարարությունից կամ այդ 5-6000 դրամ աշխատելուց դժգո ես, որովհետև դու պետքա նվագես։ Հետո հա նվագել ենք, այնքան փողեր ենք տեսել, մարկանցել են բաժնի։ Հիմա էլ է պետք այդ փողերը աշխատել։ Ինչ եք նվագում, Կարեն։ Սինթեզատոր, ագարջան։ Հիմա ինչի՞ չեք նվագում բա։ Գործիկ չկա, ամեն էլ հավս փախել է։ Իսկ եթե լինի գործիկը։ Իսկ եթե գործիկը լինի։ Գործ բդենալ գործիկ վերցնեմ։ Գործիկները լավ կան, լավ էլ փողեր արժեն, լավ պրոֆեսիոնալի գործիկ է պետք։ Մե 8-8000 դոլար են էլի, լա ընկելի։ Կարեն ջան, քանի տարի է ուզում եք հետ գնաք Ռուսաստան եւ չեք գնում։ Ինչի՞ չեմ գնացել։ Նախանցալ տարի եմ գնացել, գործի չեղավ այդ տարը եկել եմ։ Հա, այսինքն կարող են դեղել գործ չլինի, գուցե այն։ Չէ, չեղավ գործը։ Մոսկվայից բաներ կար, որա չեղավ։ Փագեցի սանատորիա էր, երեխեք նեղան լսվան, ասեցի նորավ շնորհալությունը կանցրեք, մինչև երեխեք էլի։ Դա թողի այդ տարը եկել եմ։ Բարբերաբար գնացել եք, աշխատանք չի եղել, թե երկար։ Չէ, ասեցին կա, գնացին չստացվավ։ Այդ մի անգամն եք գնացել։ Հա, նախանցալ տարի, ու ես էլ դուս չելա։ Կարեն, հետաքրքիրա, ասենք դու այդ ամեն ինչը անում ես իրականում ինչ ձևով որ ապրում ես, քո անօգնական մոր կյանքի հատկապես այն վերջի տարիների հաշվին ես անում։ Արդյոք ժամանակը չի, որ դու ստոպ տաս ու մտածես ավելի ճիշտ ճանապարհով նայես։ Ավելի կամ թեկուզ անենց անես, թեկուզ գնաս Ռուսաստանում, առանձնանաս մորիցդ, որ իրան չնեղացնես շատ։ Հավը ինքիշ թողմանատունես, պետք է թողնի մեր տամ քո իսկ չեմ եկես թողմանամ իրա, իսկ միջև եմ մնա։ Ճիշտ հակառակի մասին մեզ ձեր քույրն էր ասում, որ նա ուզում է որպեսի մայրիկը տեղափոխվի իր մոտ, բայց մաման հրաժարվում է։ Լսենք նաև նա երային, մենք կապվել ենք քրոջ հետ Ռուսաստան Կարենի։ Տեղյակ եմ այդ իրավիճակի իրամոտ շատ շուտ վանից է։ 10 տարի կլինի, որ նո տարին տարուց վրա ավել է շատ անում իրամոտ այդ ամեն ինչը, ալկոհոլը ընդունում։ Դե ինքը, որ ասենք խմում է, օգտագործում է, ասեն ինքը դառնում է նիադեկվատնի մարդ, բայց որ չի խմում, ասենք նորմալ է, չգիտեմ, նո խմում է, ասենք մորս էլ բանանում է, ոնց ասեմ, դասը չեմ էլ կարա ասեմ։ Դե մենք ամենտեղ դիմել ենք, գուզումների էլ ենք դիմում, իրան ոչ մի բան չի օգնում, ես չգիտեմ, ի՞նչ ճանապարհով կարելի ինչ-որ մի բան մտածել։ Մենք իրան բուժմանել ենք ուղարկել, այդ կադիրովկա, որ ասում են, դա էլ ենք արել։ Իրա ինքը պրոստը երի կամքի ուժ չունի, նույնիսկ օգտագործում է։ Այդ բուժումներից հետո ինքը որ օգտագործում է ավելի վատ իրա համար։ Ես այդ հարցի լուծումը սենց եմ տեսնում, ուզում եմ մամային բերեմ, ես Ռուսաստանում եմ ապրում, ուզում եմ իմ մոտ բերեն, ինքը չի համաձայնվում։ Դեմ, ասում եմ, կարող է ինքը մենակ մնա,
զգա այդ ամեն ինչը, ինչ որ ձգտի աշխատանքի, ասենք տենավոր կողքի տոկնող չունի, ինքը ինչ որ մի կերպ իրան ասենք օգնի, բայց եթե ասենք մայրս կողքին է, ամեն ինչ անում է իր համար, ինքը առիթից օգտվում է։ Եվ գիտեք, յուրաքանչյուր առանձին հատկապես հարազատի խոսքի մեջ միշտ լինում է այն, որ դիմացինը հատկապես երբ նրանց արունակիցն է, իրենք ավելի են փորձում հասկանալ, ըմբռնել, փորձել, օգնել։ Այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ մարդիկ, ովքեր չունեն մասնագիտական պատրաստվածություն, նրանք ընդհանրապես պետք է նման իրավիճակներում չխառնվեն։ Եվ անհասկանալի է, երբ օրինակ մենք տեսնում ենք քաղաքացուն լրիվ նորմալ վիճակում, այնպես ուրախ, հանգիստ, ինչպես մենք կարող ենք տեսնել յուրաքանչյուրից և շփվել տարբեր մարդկանց հետ, ինչպիսի իրավիճակում կարող են հայտնվել տարբեր ազդեցությունների ներքո։ Մեզ համար տեսեք, բավական զարմանալի է, մենք տեսնում ենք երկու տարբեր Կարենների։ Մի Կարենը, որ այստեղ հանգիստ նստած շփվում է, պատասխանում է հարցերին, միևնույն ժամանակ Կարեն, մենք ձեզ տեսնում էինք տանը, եւ այն բոլոր հարցերը, որոնք մենք ուղում էինք ձեզ, պայմանավորված էր որոշակի տեսանյութեր տեսնելով։ Հիմա մենք տեսնում ենք բարի, ժպտերես, ուրախ, հարցերին պատասխանող Կարենին։ Մենք միջև ձեր մտնել է այստեղ, տեսանք վիրավորող, մայրիկին հայոյող, ագրեսիվ Կարենին։ Տեսեք, մասնագիտական աչքը տեսնում է, որ այստեղ մի լավ բանի պակաս կա։ Ինչն է Կարենին պակասում։ Միգուցե մայրիկի մի քաղցր խոսքը վաղուց չի լսել, քույրիկի մի ավել քնքշանքը, որովհետև շիշը, ալկոհոլը իրականում լավ բանից չէ, որ մարդը հանդիպում, միշտ հուզական դատարկության ժամանակ է շիշը հանդիպում եւ սկսում օգնել։ Բայց ի վիճակի է արդյոք Տիկին Մերաբյան, 75 տարեկան առողջական խնդիրներ ունեցող կինը իր վրա վերցնելու այդ մեղ մայրիկ լինելու պարտականություն, երբ որ նա ունի խնամքի կարիք։ Այստեղ խնամքը եւ սադրանքը շատ տարբեր բաներ են, պարոն Մուրադյան, իրականում։ Իրան խնամող, էփող, թափող, ամեն ձեւի, ես իրան չեմ պարտադրում, որ ինքը աշխատի բերի, ես ուտեմ։ Ինձ քիչ է մնացի ապրելու։ Ինչա ձեր սխալը, որ դուք չեք պարտադրում։ Չէ, ես ուզում եմ հասկանալ, ոնց տեսնել Կարենին միշտ այսպեսին, եւ չլսել բողոքներ, չլսել հայացքներ։ Կարող է չէ լինել։ Չեմ ուզենամ հանրապետության, Հայաստանի հանրապետություն, լսեք, ճշտամ Ռուսաստան, всё վեր։ Դե հիմա տեսեք, եթե Կարենը արդեն ցանկանում է այլ երկրում, իրեն տեսնում է այլ երկրում, ու հանդիպում է պատնեշի, թե կուզային, որ մայրիկ ասում է դեմ է, կարծում եմ, որ ինքը այնտեղ չի գտնի աշխատանք եւ այլն, բայց մարդը իրեն այնտեղ է տեսնում, եւ եթե նույնիսկ նման առողջական վիճակով, Կարեն ջան, բայց գիտեք, մասնագիտական ցուցում կա, որ դուք ծանր աշխատանք չպետք է կատարեք, դուք գիտեք այդ մասին։ Դե որ գնացինք այնտեղ ծանր եղավ, ծանր դնենք, թեթև եղավ, թեթև դնենք։ Մարդը ուզում է աշխատել, անկախ հոգեվիճակից եւ ծանրաբեռնվածությունից։ Շատ աշխատի, շատ ախմելու, Տիկի Մերաբյան, այստեղ առաջի խնդիրը, որ մենք պետք է լուծենք, այն է, որ Կարենը գիտակցի եւ չխմի։ Կամ մասնագիտական օգնություն ցուցաբերենք։ Շատ ախմելու, միշտ պարապությունից, քան թե շատ աշխատելու։ Ես չեմ այդպես կարծում, ես այստեղ արդեն տեսնում եմ կախվածության համախտանիշ։ Ես խնդրում եմ իմի բերել բոլոր առաջարկները, որոնց մասին մենք եկեք խոսենք դադարից հետո։ Վտանգված գոյության ներսում ապրում են մայրու որդի, ինչ է կատարվում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները այսօր Երկրի TV մեկ թոք շոուի տաղավարում։ Ես առաջարկում եմ եւս մեկ հարևանուհու լսել, ով բավական հետաքրքիր էր մեկնաբանում տանը տիրող իրավիճակը։ Իա կյանքին դավաճանը մի բաժակ, ասենք մարդը էլ ինչ կան, մենք ենք խմում, մենք ենք շրջապատի միջավայրի մարդիկ, դուրս ենք գալիս վերջապես, բայց իրա մոտ արդեն են ձևի պահել, որ մի քիչ բանից դուրս է գալ, դրա համար բուժման կարիք ունի, ինքը միջավայրին ոչ մի վնաս չի տալիս, հարևաններին ոչինչ չի ասում, ոչ մի երեխեքի հետ կապ չունի, ինքը իրեն ուղղակի իր այդ ջահել երիտասարդ կյանքը, որ կարելի է փրկել ինչ որ մի բան օգնության կարգով, հարևաններ անելը ո՞ն է, մորն է ուղղակի շատ մեծը, ինքը միջավայրի ոչ մի գետ, ոչ կապ ունի, ոչ տուրու արունի, ոչ ծեծու չարտ ունի, ոչ վիավորել ունի, ջանից, ղուրբնից բացի, ինչքան դու իրան դիմես, ինչքան հնարավորություն ունի, ինչ որ ինքը քեզի օգնի, ինքը կօգնի, չունենա է, ուրիշից կնգնա գերցնի բերի, քեզի կօգնի, բայց ինքը երբեք, ոչ հարևան, ոչ բարեկամ, ոչ երեխա, ոչ մի կողմնակի մարդկանց, երբեք վիավորած չկա, ջանից բացի ոչ մի բան
չի խոսում։ Իսկ իրան որ նկատմամ, դե մայր է, կարող եմ մարդ էլի, ես էլ եմ մտնում, ես ես երեխա ունեմ, կարող եմ մի բան խոսամ, սրտի չնստի, ինքը բանասի, ես իրան բանասի, ամեն ինչի պատահում։ Բայց ամեն դեպքում սաղ ամեն հարևանները, շրջապատը շատ դրական լույսի ներքո է ներկայացնում։ Իսկապես ես կարծում շրջապատից շատ բան է կախված, և շրջապատից ոչ թե կախված է, որ դուք ձեր վերաբերմունքը փոխեք, այլ որ ձեր վերաբերմունքն է, որ բերել է շրջապատի նման դրական կարծիքի ձեր նկատմամբ, և դա շատ ողջունելի է։ Գիտեք, միակ մեկ խնդիրը նրանք միշտ նշում են, այս խմիչքի չարաշահումը։ Բնականաբար բոլորս էլ տղամարդ ենք, իհարկե բոլորս էլ կարող ենք խմել, բայց կա, ինչպես դուք ասում եք, 3 օրը 1 50-100 գրամ, մաքսիմում 200 գրամ, և միգուցե դա մենք չենք զգում, բայց մի բան եկեք ընկալենք, որ ամեն դեպքում, տեսեք, դուք ինքներդ ասում եք, Կարեն ջան, տեսեք, դուք ինքներդ ասում եք, ընկերեք ոստիկանական բաժանում։ Բայց տեսեք, Կարեն, մայրիկը ասում է 2 լիտր, դուք ծիծաղում եք, ծիծաղում եք։ Դա 2 լիտր, ես խմեմ, սաղ կմնամ։ Վայ, մնացել է, սիրի։ Ես խմեմ, սաղ կմնամ։ 2 լիտրը խմում է, 2 լիտրը խմում է, 3 հավատացի։ Այնուամենայնիվ 2 լիտր թե 200 գրամ, տես, քո դրական բնութագրի վրա ոչ ոք չի կասկածում, անկեղծ, առաջին իսկ րոպեից, այդպես է։ Բայց կա մի կետ, մայրիկը քո հատուկ խնամքի կարիքը ունի, հենց այստեղ մեր բոլորի մոտ, պարոն Մուրադյանին, անձամբ… Հատուկ սպասեք, ընդեր զանգենք, կանչենք, էլնի կա աշխատինք, պահենք, ինչսեմ… Որեքամ ընդեղ չեք կրվելու, չեք հայլում մայրիկ… Պատրաստ է այդ հայհոյանքները լսել, պատրաստ է Կարենի ամենա ագրեսիվ վիճակը տեսնել և ամենա հանդարտ վիճակը տեսնել, պատրաստ է իր աղջիկան այնտեղ արտասահմանում անհանգստացնել, պատրաստ է, բայց Կարենից ոչ մի թիզ հեռու, ոչ մի հեռավորություն։ Մայրիկի խնամքի կարիքը, այսքան եթե մաման էլ հրաժարվի, ոնց որ դուք եք պատկերացում, այո, Կարենը լավն է, բարի է, գովեստի խոսքերի արժանի է, հենց հիմա այստեղ, բայց դուք տեսաք, չէ վերաբերմունքը։ Ես խնդրում եմ, օգնեք Կարենին վերագտնել իրեն գոնե մի 10-20%-ով որպես մարդ, մարդկային լեզվով խոսա, մարդկային լեզվով վերաբերվի մոր ծնողի հետ, որը 15 տարի ես տառապանքների գիրկն եմ ընկած, ինձ էլ կյանք չի մնաց է։ Կարեն, դուք առաջին անգամ եք մայրիկից ալսում, տեսեք, մայրիկը եկել է ձեզ հետ այստեղ, տանը չկարողանալով ընդհանուր լեզու գտնել, որովհետև տանը տեսանք ձեր շփումը, հայհոյանքներով էր, ոչ այդքան լավ տոնայնության մեջ է, բայց այստեղ հանգիստ շարադում եք ձեր մտքերը, ես ուզում եմ հասկանալ, ինչն է լարում ձեր ու մայրիկի հարաբերությունները։ Դունձի վաբշե բան չի լարել, մել ես կրնախոսքի խոսավել ես, ես չեն տունեմ մտիկ է։ Այսքան մայրիկը հրահարում է ձեզ։ Անտեղին որը խոսա նագադողություն Կարեն, որն է խնդիրը, որ ձեզ բորբոքում է այդքան։ Խնդիրն էլի գյորա, ես մարդը մեծըցել է իմ մերսը, սմիտո է, չի սերուսը, ես էրտամ հերուսասնար, թե կուկա տանին պահեմ, թե չի գա, ես էրտամ իմ կյանքս ընդեղ ստեղծեմ, ապրիմ, ստեղ ես չեմ ուզեմ ենա, Հայաստան ընձի վաբշե չկա ինչ որա, ապագա այլ արդեն չեմ ես եք, 45 տարեկան եմ ես, ինչ ես ես տեսը անցել եմ, որոստե Հուսաստան, կյանքս դերսևոր եմ ապրիմ, մի կրնամ, օգնեմ ու բդի օգնեմ։ Կարեն ջան, ներողություն եմ խնդրում։ Չեմ կրնա, ուրեմն սփսյո։ Կարեն ջան, այդ ձեր ասածների հենց հիմքով, ես ուզում եմ տիկին Վայլային հարցնամ, ձեր մայրիկին, տիկին Վայլա, իսկ դուք պատկերացնում եք, որ կարող եք ձեր որդու հետ առանձին ապրեք, դա նորմալ կընդունեք, կա որևէ խնդիր այդ հարցում։ Որդուս հետ առանձին ապրեք։ Այո, դուք առանձին ապրեք, ձեր որդին առանձին ապրի։ Որպեսզի դժգոհություն չլինի, կոնֆլիկտ չլինի։ Ես այդ մի սենյակի ձուր գնամ ապրեմ։ Չէ, չենք ասում դուք գնացեք, ընդհանրապես տեսականորեն։ Որդին գնա, առանձնանա, թող գնա Ռուսաստան։ Բայց ես ինքս եմ ասել, տղա ջան, տոմս հանենք, քեզի կրանք ճանապարհ դնենք,
Հելի գնա Ռուսաստան, ոնց որ դու ուզում ես։ Ո՞վ է Թոմս, դու ես կաշխատի մենձի Թոմսկա հանեմ է դոտի մեջի, բաները մի գցեք։ Կայն, որտեղ ես ցավը տանի, մայ բալաջան, ցավը տանի, տղաջան, դու կյանքի մեջը չես աշխատի։ Բայց չէ որ տիկին վայլա, մի հատ հաց ինքը կյանքում չի առի, տուն չի բերի, որ ես իմ առած հացն է, լսի ու դե։ Որովհետև խապիկ, բերեք կյանքս կեսնե կերակ, փողերիս կեսնե հետը։ Տիկին վայլա, բայց հաճի ոչ մի ամես չունի։ Կարեն ջան, մի բորբոքվեք։ Հանգիս դուրս եկեք տաղավարից, անհրաժեշտություն չկա։ Շատ լավ, դուրս եկեք տաղավարից։ Կարեն ջան, դուրս եկեք տաղավարից, կհանեն դա, անհրաժեշտությունը չկա այստեղ անելու, մի բորբոքվեք։ Տիկին վալյա, բայց դուք ինչ գիտեք, որ ձեր որդին գումար չի աշխատել, ախր չէ որ նա ամեն անգամ ձեր մոտ չի եղել, նա հիմա տեսեք, ամբողջ խնդիրը այն էր, որ մենք տեսանք, չէ, բոլորիս հետ Կարենը շփվում է նորմալ, որևէ մեկին որևէ թթու խոսք չասած եւ միայն մայրիկի հետ էր հակամարտությունը։ Չէ, մենք զգացի որ ստացված կյանքը պրոյեկտում է մայրիկի վրա, որը ընտանիքում է բարձրացանում։ Եվ դա դու եկա չի, բնականաբար հիմա եթե իմ մայրն էլ իմ վրա խնդիրներ որոշակի իմ արջև դներ, միգուցե ես կոմպրոմիսի գնայի, բայց էլի ինձ դուր չգար։ Դա ընտանիք է։ Եվ հիմա այսօր դրա համար օտարի աշկին շատ սուրբ է երևում, իսկ տան անդամի աշկին գրողուցավ։ Այստեղ սուրբ Երևանու խնդիր բոլորովին չկա, որովհետև մենք հիմնականից ենք գալիս։ Հիմնականը այն է, որ Կարենը մշտապես խմած է կամ մշտապես հարբած է, այդ մեկ։ Երկրորդ, սովորաբար այն մարդիկ, որոնց կյանքը չի ստացվել, պրոյեկտում են իրենց կյանքի անհաջողությունները ամենամոտ մարդու վրա։ Եվ այն, որ հիմա մայրիկը ինչ որ մի դիտողություն երկու անգամ է անում, բոլորովին պատճառ չի, որպեսզի Կարենը իրեն այդպես պայ, պատճառը պետք է փնտրել ալկոհոլի եւ նրա չստացված կյանքի։ Եվ դրանից բացի մենք 6 հոգով սադրանք չէր Կարենին այդ վիճակին։ Բայց ճիշտն ասած Մարիամ ջան, չեմ կարծում թե ինչպես կարող է այս կինը համբերի եւ այդու տեսանյութերը տեսա։ Տիկին Մերաբյան, մի ոպե ձեզ մի բան ասեմ։ Տիկին, Թորոսյան, մի ոպե էլի։ Չի գորում։ Տիկին Մերաբյան, ուրեմն տեսեք, մենք բոլորս նստած ենք այստեղ, մորը հանգամանքը դնում ենք մի կողմ։ Մենք տեսնում ենք կամ մարդ, որ առնվազն 3 հատկանիշներով, այն է, առաջինը բռնություն, երկրորդը ալկոհոլի չարաշահում, երրորդը մորը հայհոյանքներ եւ այլն տալը։ Մենակ մի բան ենք լսել, մենակ մի բան, մնացածը խոսում է, որի մասին պաստ չունի։ Չէ, մենք առնվազն 2-ն ենք տեսել, երկրորդը շշերը ամբողջ չի, չէ։ Հիմա ինչի՞ ես դու դրանից սկսում, ես էլ բնութագրում եմ այլ կողմից, բարե հոգի, շատ զգայուն եւ ջուրագրգիր, որը հաշվի չի առնվում սեփական ծնողի կողմից, վերցնենք դա տիկին Վալյան չէ, բայց այնուամենայնիվ պրովոկացիան սադրանքը չի լինում մենակ բղավելով, ամենաուժեղ պրովոկացիան քամահրանքն է եւ ամենաուժեղ պրովոկացիան գիտեցածի մասին այդ դեպքում կոնկրետ օնայնությամբ հարցնելն է, բոլոր հանցարարքները հարազատների միջև հենց այդտեղից են լինում, ցանկացած քրեական գործ որդու եւ մոր միջև, ու ծնող երեխայի միջև վերցրեք եւ կտեսնեք սադրանքը ինչ բնույթի է լինում։ Որն է ձեր խորուրդը, տիկին Վալյան, ինչպես ինքը իրեն դիտի։ Ասեմ, տիկին Վալյա, խնդրում եմ ընդունեք, որ ձեր տղան, ով այսօր ունի ալկոհոլամոլություն եւ կոնկրետ խնդիր վարքի հետ, դուք չեք կարող նախքին Մամա Վալյան լինեք, որը որ հրամայել է կամ ուղղություն ատվել, դուք բավականին զգայուն մարդու հետ գործ ունեք, ում հետ խոսելու ձևը անգամ պետք է ընտրեք, դու գիտեք իրեն բերել եք որոշակի տեղից, ու 48 տարեկան տղամարդուն, ով ունի կոնկրետ խնդիր, ինչի եք հիմա ունի զգալիս։ Ինքը սուտ է խոսում ամեն ինչը։ Ես տեսնում եմ ինչ ես սուտ եմ խոսում։ Տիկին Մերաբյան, ահազանգ է տալիս, հնչեցնում, որ ինքը իրեն համարում է վտանգված։ Հարգելներս, մի բան պետք է հասկանանք, որ մենք կոնկրետ բժշկական ախտանիշի հետ գործ ունենք եւ որևէ մեկս այստեղ եզրակացություն տալու իրավունք չունենք։ Եթե մենք ուզում ենք, եւ Տիկին Վալյա, դուք ուզում եք իրականում օգնած լինեք ձեր տղային, միակ իրավական ճանապարհը սահմանափակ գոն է, սահմանափակ գործունակ ճանաչելու դիմումով դիմեք դատարան։ Տիկին Վալյա, ես հուսով եմ, որ դուք այստեղից տարած ինֆորմացիան, որը ձեզ տրվեցին
յուրաքանչյուր ոլորտում իր մասնագետը կկարողանա օգտագործել։ Ես հասկանում եմ նաև, որ ձեր տարիքը այն չէ, ձեր առողջությունը այն չէ, որ դուք կարողանաք այս ամենը մենակ կազմակերպել։ Խոսքս ուղում եմ նաև ինքնակառավարման մարմիններին տեղի։ Խնդրում եմ աջակցություն ցույց տալ այս 75-ամյա կնոջը եւս։ Այսօրվա համար այսքանը, եթե դուք էլ ցանկություն ունեք արձագանքելու Տիկին Վալային, ապա խնդրեմ օգտագործեք կապի բոլոր միջոցները, որոնք տեսնում եք ձեր էկրանի ներքևի հատվածում։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։